ինչքան սարսափազդու են մի շարք լրատվամիջոցներում եւ սոցիալական ցանցերում վերնագրերը, ահազանգերը, գնահատականները, այնքան ավելի անկիրք են անցնում մեր հարցուպատասխանները լրագրողների հետ։ Ընդ որում սա այսօրվա մասին չի միայն, այլ արդեն շատ տևական ժամանակ, ինչ նշանակում է, որ սոցիալական ցանցերում եւ որոշ լրատվամիջոցներում բարձրացվող փոթորիկները իրենք պարզապես արհեստածին են, fake են եւ այդ անկիրք մթնոլորտն է հարց ու պատասխան, նշանակում է, որ դրա մասին բոլորը գիտեն։ Բոլորը գիտեն, բոլորը գիտեն, որ fake է, բայց դա դառել է կյանքի անբաժանելի մաս։ Հակառակ դեպքում այդ բոլոր ահազանգերը կգային եւ կդառնային հարց ու պատասխանի նյութ։